Ինչպես հայտնի է, ընտրությունների արդյունքներով քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել է 53.92% ձայն, Հայաստան Դաշինքը 21.4% ձայն, Պատիվ ունեմ Դաշինքն էլ 5.23% ձայն։ Նախնական արդյունքներով նշվում էր, որ ազգային ժողովը ունենալու է 105 պատգամավոր, որից 4-ը ազգային փոքրամասնության ներկայացուցիչ։ Սակայն սահմանադրության պահանջն է, որ ընդդիմությունը պետք է խորհրդարանում ներկայացված լինի 1/3-ի չափով։ Իսկ այս պահին եղած տվյալների համաձայն Հայաստան և Պատիվ ունեմ Դաշինքների մանդատ հանրագումարը չի կազմում 1/3-ը և Հայաստան Դաշինքին պետք է ավելացվի 2 լրացուցիչ մանդատ։ Այսինքն այդ պարագայում Հայաստան Դաշինքը կունենա ոչ թե 27 պատգամավոր, այլ 29 պատգամավոր, և այդ պարագայում խորհրդարանում ընդհանուր պատգամավորների թիվը կլինի 107։ Եվ այդ ժամանակ էլ կստացվի, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության 71 մանդատները դեռ չեն կազմում ազգային ժողովի 2/3-ը։ Իսկ 2/3-ը անհրաժեշտ է սահմանադրական օրենքներ ընդունելու համար, և ստացվում է, որ ապագա խորհրդարանում քաղաքացիական պայմանագիր կուսակցության հնարավորություն չի ունենալու սահմանադրական օրենքներ ընդունել, օրինակ սահմանադրություն փոխել առանց ընդդիմության աջակցության։ Հավելենք, որ Հայաստանի Հանրապետության մոտ 70 ընտրատեղամասում ընտրությունների արդյունքների վերահաշվարկի անցկացվում, և արդեն կան դեպքեր, երբ Հայաստան Դաշինքին ընտրած քվեաթերթիկները մի քանի անգամ ավելի պակաս են գրանցված եղել։ Նման դեպքեր ամեն դեպքում կան նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության պարագայում։